Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք ազգային օրակարգ կուսակցության խորհրդի անդամ պարոն Հայկ Փայտյանի հետ։ Բարձրաց պարոն Փայտյան, շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Ես կուզեի ձեզ հետ քննարկել եւս այս օրերին շատ բուրըն քննարկվող այն այս թեման, որը վերաբերում է վարչապետի հայտարարությանը, որ Հայաստանը պետք է նոր սահմանադրություն ընդունի։ Եվ հանրային քննարկումներ պետք է սկսվեն, եւ քաղաքագետները, քաղաքական կուսակցությունները արդեն իրենց կարծիքն են հայտնում եւ կուզենայի լսել նաեւ ձեր կարծիքը։ Եւ այսպես, ինչու է կարծում, ինչու է վարչապետը, ներկայիս վարչապետը որոշել նոր սահմանադրություն ընդունել Հայաստանի համար, ինչով է խանգարում մեզ մեր նախկին սահմանադրությունը, եւ մի բան էլ, պարզապես մինչ այժմ խոսվում էր փոփոխությունների մասին սահմանադրության մեջ, բայց ոչ, հիմա ասվում է, որ նոր սահմանադրություն։ Մարով ձեզ, շնորհակալ եմ հրավերի եւ նաեւ հարցի համար։ Տեսեք, սկսենք նրանից, որ երևի բոլորս էլ գիտենք, մեր գործող սահմանադրության հիմքում ընկած է անկախության հռչակագիրը 90 թվական օգոստոսի 23։ Եվ որպեսզի հասկանանք ինչու են ուզում փոխել գործող սահմանադրությունը, պետք է մի հատ հասկանանք, որն է գործող սահմանադրության հիմնական առանցքային այսպես շեշտադրումները։ Եվ այդտեղ չեն կարող չանդրադառնալ անկախության հռչակագրին։ Մասնավորապես գիտենք, որ այդտեղ արձանագրված է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի, այլ շեշտենք Արցախի չէ, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի նկատմամբ Հայաստանի պարտավորվածությունների անվտանգության հրաշխավորը լինելու եւ նաեւ ապագա միացման այսպես դրույթը։ Եվ հաջորդը, կարծում եմ, էլի բոլորս գիտենք, որ անկախության հռչակագրում ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է սատար կանգնի հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացին։ Սկսենք նրանից, որ այն ինչ որ նշված էր, հա, ինչ որ այդ կետերը արձանագրեցինք, իրենք իրենցով արդեն թերի են։ Իրենք որպես ազգային գաղափարախոսություն եւ ազգային տեսլական իրենցով արդեն այդ ժամանակ թերի էին։ Եվ շատ անորոշ տեղեր էին այս մեջ պարունակում։ Հանձին օրինակ անկախության հռչակագրում ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը, հռչակվող Հանրապետությունը դառնալ պետք է որդեգրի առաջին Հանրապետության դեմոկրատական ժողովրդավարական սկզբունքները, բայց եւ միևնույն ժամանակ ասում է, որ Հայաստանի սոցիալիստական Հանրապետությունը, այսինքն ԽՍՀ-ն, վերանվանվում է եւ դառնում է Հայաստանի Հանրապետություն։ Դրանով հաստատորեն ասելով, որ մենք դառնում ենք սովետական Հայաստանի իրավահաջորդը։ Սա արձանագրելուց հետո ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ի վերջո հասնի նրան, որ Արցախը կամ Լեռնային Ղարաբաղը միանա մեզ։ Եվ հենց այստեղ, հենց կարող եմ ասել, որ բանալին թաքնված եղել հենց այստեղից։ Ի սկզբանե 90-ական թվականներին ձևավորվող քաղաքական համակարգը հայտնվել է երկընտրանքի առջև։ Ինչու, ո՞րն է երկընտրանքը։ Ազգայնական, ազգային շարժում էր ձևավորվել, հա, համազգային բնույթի շարժում արդեն 90-ական թվականներին, 89, 88, 89, 90, որի նպատակը, այո, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի միավորումն էր։ Բայց միևնույն ժամանակ ձևավորող քաղաքական համակարգը, լինելով արդեն այդ ժամանակ արդեն ակնհայտ էր դառնում, որ մեղմ ասած օտարների վերահսկողության կամ օտարների ազդեցության տակ, իսկ օտարները կարող ենք արդեն բաց այդ ասել, դրանք հիմնականում Ռուսաստաններ, չէին կարող այնպիսի մի դրույթ ներառել, որը ամբողջությամբ կհակասեր ռուսների կողմից կամ սովետական Ռուսաստանի կողմից կնքված Կարսի եւ Մոսկվայի պայմանագրերին։ Եվ հենց այստեղ արդեն գալիս էր հակասությունները եւ անորոշությունները։ Ի վերջո մենք անընդհատ այս անորոշությունների եւ խնդիրների լուծումը տեսնում ենք զիջումների մեջ։ Դե լավ, եկեք օրինակ 90-ական թվականներին մենք հնարավորություն ունեինք ազատագրական պայքարը շարունակելու եւ ել ավելի հայկական հողեր ազատագրելու, բայց ոչ։ Եկեք կանգնենք, այստեղ զիջենք, գնանք զիջումների կամ փողզիջումների, որտեղ թուրքերն այդտեղ կան, որտեղ ազերիները կան, որտեղ ռուսները դրա հետ համաձայն չեն, որտեղ սա, որովհետեւ նա։ Գնանք փողզիջումների, թող այսպես էլ լավ է, այսպես էլ մնա մեզ համար դրական։ Բայց չամրագրելը եւս զիջում էր։
Այո։ Չամրագրելը Այո, անորոշ ամրագրելը։ Այո։ Ահա, այդպես երկակի խաղերով ամրագրելը։ Խոսքը գնում է հաղթանակի ամրագրելը, դաճաների 94 թվականի Բիշկեկյան համաձայնագիրը դա ինչ էր։ Դա զիջումներ էին։ Սկզբում մենք գնացինք փողզիջման, որովհետև դե ավելին չեն կարող գնալ, որովհետև թուրք ազերական բանակը նահանջում էր, գլխակ գիտենք, չէ՞ դրա մասին։ Չգնացինք, որովհետև մտածում ենք, որ դա չենք կարող այստեղ կանգնենք, սանով բավարարվենք, փողզիջում լինի։ Այնիշ վերամիավորմանը ինչու՞ չգնա։ Հենց նույն պատճառով, որովհետև եթե մենք գնում ենք վերամիավորման սկզբունքով, մենք մեզ չենք ճանաչում սովետական Հայաստանի իրավահաջորդ, որովհետև մեր միավորումը պետք է ունենա իրավական հենքեր։ Իսկ իրավական հենքը, որի վրա մենք պետք է հենվեինք, ամբողջությամբ հակասում էր Մոսկվայի եւ Կարսի Լենին, Քեմալ պայմանագրերին։ Այսինքն մենք ժխտելու էինք, մենք բացառելու էինք այն ընդհանուր համատիրությունը, կոնսենսուսը, որը տարածաշրջանում հաստատվել էր թուրքերի եւ ռուսների դաշինքի արդյունքում։ Հիմա մենք անկախություն ենք հռչակում։ Մի կողմից մեզ ճանաչում ենք այն գծված սահմանների իրավահաջորդը, որը երկուսով գծել են, մյուս կողմից անուղակի օրեն այսպես հայտ ենք ներկայացնում, որ մենք պետք է հասնենք վերամիավորմանը։ Այստեղ իրականում իրար հակադրություն կա, եւ այս հակադրությունը արդյունքն է նրա, որ ձևավորվող քաղաքական համակարգը, ձևավորվող քաղաքական համակարգի պարագլուխները կաշկանդված էին, քանի որ գտնվում էին մեղմ ասած օտարների վերահսկողության ազդեցության։ Հիմա դուք ցույց եք տալիս, թե ինչ թերություն է ունեցել այդ կետը։ Սա կարծեք հարցի պատասխանն է, ծեր։ Հիմա մենք այս ամեն ինչի լուծումը ի վերջո տեսնում ենք կորուսների նահանջի մեջ։ Այսինքն մենք լուծումը տեսնում ենք նահանջի մեջ։ Այո, մենք ի վերջո մեր ազգային խնդիրների լուծումը, կամ այսպես ասենք, ապագան, հնարավոր ապագան տեսնում ենք անընդհատ զիջումների մեջ, անոնա դնելով փողզիջում։ Ահա, իշխանությունների մասին է խոսքը։ Այո, բնականաբար իշխանությունների եւ միգուցե նաեւ իշխանությունների այս նարատիվները տարբեր վելուցաբանների եւ ինչպես դուք ասացիք քաղաքական գործիչների միջոցով նաեւ օվերտոնի պատուանով հանրությանը ներկայացվել է եւ ներկայացում է։ Ի վերջո այդ փողզիջումը այն տարբերակը քանի տարի է շրջանառության մեջ դրվել, որ երկու շրջան տանք, հետո 5 շրջան տանք, 5 շրջան տանք, հետո 2 շրջան տանք գնանք փողզիջումների, որովհետև այլևս հնարավոր չէ, դե տեսեք թուրքերը, դե տեսեք, չգիտեմ, ազերիները հասանք մենք այդ փողզիջումներին։ Այն ժամանակ, երբ մենք խոսում էինք փողզիջումներից, թշնամական կողմը ակնհայտորեն, բացահայտորեն ասում էր, որ բոլորը իրենն է։ Եվ այդ ինքը բոլորը, եթե դիվանագիտորեն չհասնի, հասնել է ռազմի ճանապարով, եւ ամբողջ ընթացքում էլ պատրաստում էր պատերազմի բոլոր ոլորտներում, դիվանագիտական, տնտեսական, ֆինանսական։ Մենք անընդհատ լուծումը տեսնում ենք սանդղակի իջեցնելու մեջ, իսկ ճշնամին անընդհատ լուծումը տեսնում են նոր պահանջներ ավելացնելու մեջ։ Հիմա այս համարադրությունը փոփոխվում է, որովհետև ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, քո համարադրության անգամ այն անուղակի երանգները, որոնք կարող են հետագայում, հա, այսպես ասենք, հիմք լինել, որպեսզի դու հավակնությունը ներկայացնես, պետք է հանվեն։ Այսինքն դու հերթական սանդղակն ես իջեցրել, հիմա էլ քո մայր օրենքով ամբողջությամբ փակում ես Արցախի, եւ ոչ միայն Արցախի հարցը, հայկական հարցը։ Հայկական հարցը ես փակում, որտեղ այնտեղ ցեղասպանության պահանջատերության խնդիր կա։ Եվ այստեղ ավելին ասեմ, մեր հրճակագրի մեջ ցեղասպանության ճանաչման խնդիրն է գրված։ Այստեղ էլ են կիսատ թողել։ Իսկ միան ճանաչումն է, թե նաև հետևանքների վերացումն է։ Հա, ճանաչել են, իսկ հետևանքների վերանալը, արդյոք հայությունը եւ հայաստանական ազգային պետականությունը իր առջեւ ռազմավարական տեսլականում չպետք է տեսնի եւ ցեղասպանության ճանաչումը, եւ դրա հետևանքների հնարավոր վերացումը։ Դե նախկինում ասում էին ճանաչումը ենթադրում է, եթե Թուրքիան ճանաչի կամ աշխարհը ճանաչի, դա իրենից ենթադրում է, որ ճանաչելուց հետո պետք է գա ուրեմն փոխադրումը եւ վերացումը, ինչպես դուք ասում եք։ Ժամանակը եկավ եւ աշխարհի շատ երկրներ ճանաչել են։ Վերադառնանք սահմանադրության փոփոխության հարցին, ինչու է այսօր վարչապետը որոշել նոր սահմանադրություն անել եւ նոր սահմանադրությունն ընդունել, փոխել սահմանադրությունը Հայաստանի, եւ եւս մեկ հարց դրան արդեն գումարեմ, դա նախորդ հարցն էր, բայց այսպես մի խոսքով այդ պատասխանը դեռ չեմ ստացել, դրա համար սպասում եմ, եւ երկրորդը, դուք ասում եք սահմանադրության մեջ նշված չէր, այո, հիշատակված էր առաջի հանրապետության անվանումը, պարզ չէր ինչ կոնտեքստում, այսինքն պարզ է, որ կարդակ կտեսնեք կոնտեքստը, բայց ոչ մի հետևանք չուներ այդ հիշատակումը, եւ արդյոք հնարավոր է, որ այժմ
եւ նպատակահարմար է արդյոք որ նոր համանդրության մեջ ինչ որ աղերս նոր համանդրության մեջ լինի որ ոչ թե 4-րդ հանրապետություն ենք ստեղծում այլ Հայաստանը առաջին հանրապետության իրավահաջորդն է առաջին երկրորդ հարցից որից ուզում եք բայց այն ինչու՞ն պետք է պատասխանը ստանամ եթե ներող եղեք երկրորդ հարցին պատասխանելով սկսեմ եւ ասեմ որ այո համանդրությունը պետք է փոփոխվի բայց համանդրության հիմքում պետք է դրվեն այն դրույթները, որոնք ռազմավարական նշանակություն ունեն հայկական ազգային պետության համար եւ դրանցից մեկը հենց այո հողահավաք գործողությունն է եւ մենք իրավահաջորդ ենք մեր միջազգայինորեն իդեպ ներկադրությամբ ճանաչված սահմանների եւ հայկական ազգային պետականության ամբողջ գործունեության գոյության նպատակը պետք է լինի այդ արդարության եւ կենսական տարածքների վերադարձը, սա պետք է արձանագրվեր, որը չի արձանագրվել, կիսատ է արվել։ Ես ուզում եի ցույց տալ, որ այդ կիսատ անել ի վերջո տեսեք վերես ուր հասցրեց։ Եվ հիմա էլ նույն տրամաբանությամբ ենք շարժվում։ Հիմա արդեն առաջին հարցին փոխվում է համանրադրությունը, որտեղ սա մեր հերթական զիջումն է, հերթական սանդղակի իջեցումն է թուրքական ագրեսիայի, թուրքական նկարտումների ֆոնին։ Իսկ որևէ մեկը կարծում է, որ այդ նկարտումները կանգնելու են։ Հիմա մենք անընդհատ ասում ենք, չէ՞, հանձնենք Արցախը, կնքենք խաղաղության պայմանագիր, չգիտեմ 29800 քառակուսի կիլոմետր եւ այլն։ Այսօր արդեն Թշնամի պետության ղեկավարը դրա մասին բացահայտորեն ասում է, որ ի՞նչ 29800 քառակուսի կիլոմետր։ Որտեղ է այդպիսի սահմաններ գծված։ Հիմա կկնքենք խաղաղության պայմանագիր կոչվածը, իսկ սահմանների այդ դեմարկացիա, դելիմիտացիա, այսինքն սահմանազատում եւ սահմանագծում դա երկար ժամանակ է դեռ։ Դեռ դրանը կհասկանանք, ինչ հիմունքներով պետք է արվի, ոնց պետք է արվի։ Եվ ես էլ ջերմուկից դուրս չեմ գա, որովհետեւ Եվ ես էլ որևէ զբաղեցած դիրքից անգամ մի մետր հետ գալու մտադրություն չունեմ։ Այսինքն ի՞նչ է սա, հերթական նահանջն է, չէ՞։ Այն ֆորին է ճշտամիկ շարունակում է իր դարերի տասնամյակների ռետորաբանությունը եւ քայլերը։ Հիմա պատմությունը մեզ չի սովորեցնում, որ այն, չգիտեմ ինչ ասեմ, այն միտքը կամ այն մտայնությունը իմ համար դա ցնդաբանություն է, որ մենք ի վերջո զիջելով գալու ենք կանգնենք մի կետի, որ ունենալու ենք խաղաղ, ինչպես ասում ենք, ապագա, այդպես չի լինելու։ Լավ, կա երկրորդ տեսակետ, որ ասում են անպայման չի, որ քո ազգային նպատակները ֆիքսված լինեն համանրդության մեջ։ Դու ունեցիր քո ազգային նպատակը, դու հետամուտ եղիր այդ նպատակների իրականացմանը, բայց այդպես բացահայտ համանրդության մեջ ի՞նչ կարիք կա դա նշելու։ Ուրեմն դա իմ կարծիքով բացահայտ մանիպուլյացիա է եւ ինքը իրականում շատ վտանգավոր թեզ է, որովհետեւ ի՞նչ է նշանակում համանրդություն։ Համանրդության իմաստը ո՞րն է։ Համանրության իմաստը քո պետության կառուցվածքային, հա, կառավարագույն սկզբունքները գրելն է կամ կարգ ու կանոնի այն հիմնական սկզբունքները արձանագրելն է եւ նաեւ համանրության մեջ քո պետության գոյության իմաստը ամրագրելն է։ Հայկական ազգային պետությունը ինչի գոյություն ունի։ Նպատակը ո՞րն է։ Հիմա դուք պատկերացնում եք, բայց դուք պատկերացնում եք, եթե ներողություն համանրության մեջ պետք է նշվի, գնանք նվաճենք, ես ինչ են, ինչ են, ինչը հարցնում եմ բարձապես։ Համանրության պետք չէ այդպիսի տերմինոլոգիան գրել, նվաճել։ Ասենք ոնց որ համանրության մեջ ներողություն, վատ օրինակ եմ երևի բերում, Ռուսաստանը գրել, որ պետք է գնամ ես Դոնեցկ, Լուգանսկ վերցնեմ։ Հասկանալի է։ Իսկ համանրության մեջ, երբ որ արձանագրում ես, որ դու իրավահաջորդն ես առաջին հանրապետության, եւ դու չես ճանաչում քո ցեղասպանված սահմանները, դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ դու որպես ազգային պետություն, դու որպես հայություն, քեզ պարտադրված ցեղասպան սահմանները չես ընդունում եւ բնականաբար քայլելու ես այդ ուղությամբ, որպեսզի արդարությունը աշխարհում հայտնի դառնա։ Ինչպես ձևակերպել դա, որ չնկատվի, չհամարվի, որ դու ոտնձգություն ես քո համանդրության մեջ ամրագրում, ոտնձգություն այլ երկրի տարածքի նկատմամբ։ Դա տեխնիկական հարց է, բայց այստեղ հարցը այլն է, երբ որ դու չես ճանաչում քեզ սովետական Հայաստան իրավահաջորդ եւ դու չես ճանաչում այդ սահմանները, հաջորդ հարցն է գալիս. հաջորդ մյուս պետության տարածքային ամբողջականությունը ո՞րն է, որ ես չեմ հարգում։ Այսինքն եթե դու ֆիքսես, որ դու առաջին հանրապետության իրավահաջորդն ես, այս ամբողջը իր մեջ ներառում է այն, ինչ մենք ասում ենք կարելի չգրել կետ առ կետ, բայց դա ենթադրում է։ Հիմա համեմատության համար բերենք Ադրբեջանը։ Ադրբեջանը այսօրվա, հա, այո, համրագրել է դա։ Ինչ է այն հայտարարել։ Հայտարարել է, որ ինքը սովետական Ադրբեջան։ Հայտարարել է առաջին հանրապետությունը։ Հիմա տարածքային հավակնություններ ունի Հայաստանը նկարում։ Այո։
Այսինքն եթե տարածքային հավակնություններ ունի Հայաստանի նկատմամբ, ուրեմն ինքը պետք է փոխի իր համառադրությունը։ Այսինքն նվազագույնը ինչ կարող է, իհարկե հարցը չի գնում նոր համառադրության, մենք ոչ ոք չգիտի ինչ է լինելու այդ նոր համառադրության կետերում, բայց դուք համարում եք անհրաժեշտ, որ առաջին հանրապետության իրավահաջորդության հարցը պարտադիր դա ապագայի հայկական ազգային հիմքն է լինելու։ Բայց դուք ինքներդ ասացիք, որ հռչակագրի վրա է հիմնված այս այսօրվա սահմանադրությունը, եւ եթե մենք նոր սահմանադրություն ենք ընդունում, ինչ ենք անում այդ հռչակագրի հետ, այսինքն եթե հռչակագրի այդ կետերից հրաժարվելու պահանջ է դրված մեր այսօրվա իշխանությունների առջև, տեսեք դուք ասում եք սանդղակը կամ նշաձողը իջեցնելու թեմա ունենք, ինչպես եւ Արցախի հարցում էր, հա, ներկայացվում հանրությանը, որ ստիպում են մեզ կամ մեզ այնպես պահանջում են իջեցնել, հիմա այլ այս են իջեցնում, իսկ մեր անկախության հռչակագրում ABCD կետերը կան, ինչ ենք անում հռչակագրի հետ, լրացնում ենք, ես հենց դա եմ ասում, որ անկախության հռչակագիրը նոր հռչակագիր ենք դրում, այո, մենք որ ես չեմ ուզում ասել 4-րդ հանրապետություն, որտեղ ես ուզում եի բերել, որ եթե մենք նոր հռչակագիր ենք գրում, ուստի ստացվում է 4-րդ հանրապետություն, բայց մենք առաջին հանրապետություն ենք ուզում 3-րդ, մենք պետք է ընդունենք ախր, որ այն պետական ձևաչափը, որ որթե գրվել է, ինքը ծախողվել է, մենք պետությունը ձախողել ենք, մենք նկատի ունեմ 90-ականներից այդ որթեգրած ձևաչափը ձախողվել է, քանդվել է, հիմա քանդ վերջնական փուլի մեջ ենք մտել, սա պետք է արձանագրենք, երկրորդը որ պետք է արձանագրենք, որ սովետական Հայաստանը օկուպացված օկուպացիայի արդյունք է եւ անկախ պետականություն դա չի կարելի, իդեպ դուք գիտեք որ Ադրբեջանի անկախության հռչակագրում հենց այդպես էլ ֆիքսված է, ցավոք սրտի մենք շատ բաներ որ ասում ենք մենք պետք է անենք, ցավոք սրտի արձանագրում ենք որ այնիշ որ մենք չենք արել, անում են մեր ճշմարին արել են հիմա։ Հիմա մենք այդ նոր պետության մեջ, այդ նոր պետությունը, որ պետք է ունենանք, այդ հիմքերը պետք է դնենք, ազգային հիմքերը պետք է դնենք, եթե կուզեք ազգայնական հիմքերը պետք է դնենք, եւ հաջորդ ասածը նաե որ այդ պարագայում մեր նկատմամբ ագրեսիան ավելի հնարավորությունը ավելի քչանալու, քան հիմա, որովհետեւ ճշնամու ախորժակը գնալով մեծանում է, եւ հենց նույն ինքը, չէ՞, այսօրվա վարչակարգի ղեկավարն էր ասում, որ չենք հասկանում որտեղ է ավարտվում, եւ այսօրվա վարչակարգի եւ նախորդ վարչակարգի պարագլուխները, որ մենք զիջում ենք նոր բան եք ավելանում, մենք ասում ենք լավ որտեղ է այն կետը, որ մենք զիջենք եւ ճշնամին Ադրբեջանը կբավարարվի, այդպիսի կետ հիմա ես հայտ չկա, այդպիսի կետ, որտեղ ճշնամին այ մեր ճշնամական պետությունները իրենց ռազմավարական ծրագրերում սպիտակի վրա սևով ամրագրել են իրենց տեսլականը, եւ դա հայկականության ոչնչացումն է որպես գործոն։ Հիմա ո՞րն է այդտեղ կետը, պարզ չի ո՞րն է կետը։ Հիմա մենք եկել ենք, ուզում ենք անընդհատ նորից իջեցնելով հասնենք, մուրալով հասնենք այդ 29,000, հետո կարողա դառնա 12,000 ժամանակին։ Չէ, դա առանց պատերազմի երկիրը հանձնել է նշանակում։ Հենց ես դա էլ ասում, հենց դրան էլ գնում ենք։ Հենց հիմա համանդրության փոփոխությունը այն կոնտեքստով, որ մենք ենթադրում ենք, որ պետք է, այսինքն հանեն, հա, այդ անորոշ անգամ այդ թելերը տանում են դրան, եւ այն վելուցաբաններն ու չգիտեմ ուժերը, որոնք տարբեր պատճառաբանություններով սա կհիմնավոր են, իրենք հենց այդ նույն ջրաղացին են ջուրել ասում։ Ծառայում են այդ օրակարգին։ Պարոն Փաթյան, դուք նշեցիք, ասեք ազգային, ազգայնական, եկեք մի հատ փորձենք հասկանալ ինչ բան է ազգային սահմանումը, ես ձեզ այնս կխնդրեի, առավելապես, առավելևս, որ ձեր կուսակցության անվանման մեջ կա ազգային օրակարգ, եւ այսպես, ինչ բան է ազգայինը, ինչ բան է ազգայնականը, որը երբեմն ազգայնամոլության, այսպես, սահմանման մեջ է ընկալվում։ Եկեք փորձենք այնուամենայնիվ հասկանանք ազգայնականը որն է, եւ ինչու եք դուք ասում, որ եթե մենք ազգայնական խնդիրներ մեր առջև դնենք կամ, հա, տեղ եք տեսնում լուծումը։ Այո։ Ազգային, ազգայնական, ազգայնամոլություն։ Ես կամ երկրորդ հատվածից, հա, ազգայնականի եւ ազգայնամոլի, ինչու, որովհետեւ իսկապես շատ կարեւոր հարց հնչեցրեցիք, սա շատ դեպքերում շատ հաճախ են միաձուլվում կամ խառնում իրեր, նույնականացնում, եթե միաձուլվում, սխալ են նույնականացնում, մեկնաբանվում, որ ազգայնամոլությունը դա ազգայնականությունը կամ ազգայնականությունը դա նույնն է, ինչ որ ազգայնամոլությունը, այսինքն նույնականացում են, նույնականացում։ Ես չգիտեմ, միգուցե մարդիկ կան, որոնք դա չգիտեն, միգուցե ոմանք դա միտումնավոր են կարող։ Հիմա մենք հնարավորություն ենք այս բացենք, հա։ Ուրեմն, ինչ է ազգայնամոլությունը կամ նացիզմը, շովինիզմը։ Ազգայնամոլությունը, ազգայնամոլական գաղափարախոսությունը սեփական տեսակի վերդասելն է այլ ազգությունների նկատմամբ։ Այսինքն մենք
գերնենք, մենք ամենալավն ենք եւ մյուսները պետք է ծառայեն մեզ։ Այսինքն, այստեղ կա ընդգծված շովինիստական մոտեցում։ Եկեք օրինակը բերենք Հիտլերյան Գերմանիան երևի։ Նացիստական Գերմանիան։ Այո, նացիստական Գերմանիան։ Ինչու էին Հիտլերի հետևից այդքան մեծ բազմություն գնում։ Կարո՞ղ եք բացատրել։ Դա համաշխարհային առաջին պատերազմից հետո նաև ստեղծած իրավիճակ էր, որովհետև այն վիճակը, որի մեջ դրել էին գերմանացիներին առաջին աշխարհամարտի Վերսալ Վաշինգտոնյանից հետո, գերմանական կայսերական ազգը, որը միջև այդ Եվրոպա հզորագույն պետությունն էր, չէր կարողանում հաշտվել այն սարսափելի վիճակին, որը նրան իջեցրել էին, հա, եւ այնտեղ այո, այդ բառը օգտագործենք, ռևանշիստական ձգտումները, նկարտումները, գերմանական բյուրոկրատիա, ազնվականության, գերմանական, հա, կապիտալի մոտ կար, իրենք չեն հաշտում դրա հետ, նաև ավելի ներքև գտնվող ցածր խավերի մեջ էլ դա գոյություն ունի, իրենց ազգային արժանապատվությունը։ Գումարած նաև տնտեսական այն կատաստրոֆիկ վիճակը, որ գոյություն ուներ Գերմանիայում առաջին աշխարհամարտից հետո, հող նախապատրաստեցին, որ Հիտլերյան գաղափարախոսությունը գա։ Իդեպ Հիտլերն իշխանության եկել ընտրություններով։ Իտլերի իշխանությունը եկել է ժողովրդավարական դեմոկրատական ճանապարհով եւ իր գաղափարները քարոզելու արդյունքում։ Բայց նա սկսեց ազգայնական կարգախոսներից եւ հետո թեվակուխեց ազգայնամոլության մեջ։ Դա նույնպես շատ վտանգավոր է, երբ որ ազգայնականության քողիտակ հանդես եկողները իրականում ունեն ազգայնամոլական ձգտումներ եւ նկատում։ Սա էլ է շատ վտանգավոր։ Կամ զարգանում է դա եւ վերափոխվում է ազգայնամոլության գուցե։ Բնույթով ազգայնականը երբեք ազգայնամոլ չի դառնում։ Ահա հիմա նորից հետ գանք, ինչ բան է ազգայնականը։ Մենք ազգայնամոլությունը նկարագրեցինք, դա որ քո ազգդ վեհ է բոլոր ազգերից։ Այո, դու բարձ ես քեզ դասում, մյուսները ստորադաս են։ Եվ դու պետք է ոչնչացնես։ Ոչնչացնես, զուլես։ Զուլես։ Քեզ համար աշխատեցնես, ասենք դրանք քեզ պետք է ծառայեն։ Հիմա գալիս ենք ազգայնական։ Ազգայնական գաղափարախոսությունը, սա ուղիղ 980-ական հակառակն է։ Ազգայնական գաղափարախոսությունը հիմնական քարոզը հետևյալն է. ես առանձնահատուկ եմ, ինչպես եւ մնացածները։ Այսինքն ես յուրահատուկ եմ այնքանով, ինչքան յուրաքանչյուրը, եւ ես հարգելով իմ տեսակը, հարգում եմ նաեւ ուրիշների տեսակը, եւ ես աշխարհի բազմազանությունը տեսնում եմ առանձին յուրահատուկների համերաշխության, համագործակցության, համակեցության մեջ։ Ինքնաճանաչման նման է, հա։ Այո, եւ ես հարստանում եմ ուրիշների ազգայինով, ուրիշները հարստանում են իմ ազգայինով։ Օրինակ, ով մենք չենք լսում Բեթհովեն, կամ չենք հարստանում Բեթհովենի երաժշտությամբ, նա գերմանական ազգայինն է, բայց ես եմ նրանով լսում եւ հարստանում։ Ես ունեմ գնահատական ազգային գիտակցություն, հա, ազգային գնահատական սեփական դերի ճանաչում, սեփական, բայց ոչ հակադրվելով այլ ազգերին։ Այո, ոչ հակադրվելով եւ առավելվես ոչ սեփական տեսակը վերդասելով, առավելվես դա, ինչպես Սևակներ ասում, մենք մեզ ոչ ոքի չենք գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում։ Բայց նրանք, ովքեր որ վեր կդասեն իրենց մեզանից եւ կգան մեր վրա, կստանան համարժեք պատասխան։ Սա է ազգայնականության հիմքում ընկած։ Հիմա ես կհարցնեմ, ես իսկ ազգայինը, դու գուցե ազգայինն է դա, ազգային արժանապատվություն, ազգային գիտակցություն, գուցե դուք նկարագրում եք ազգայինը, բայց ազգայնականություն եք ասում, որը սխալ է ընկալվում։ Ազգայինի եւ ազգայնականի աղերսները, հա, այդպես նմանությունները շատ-շատ են։ Ա որտեղ ազգային ինքը նույնպես ենթադրում է սեփական տեսակ, բայց ի տարբերություն ազգայինի, ազգայնականության մեջ ավելի վառը ընդգծված սեփական տեսակը ինքնուրույն անկախ պահելու ձգտումը։ Ինչ նկատի ունեմ, ազգային կարելի է լինել, օրինակ, ազգային համայնք, մանում Կալիֆոռնիայում, ազգային համայնք Իրանում, ազգային համայնք, չգիտեմ, ուրիշ այլ տեղերում։ Ազգայնականությունը ինքը առաջին հերթին կարևորում է անկախ պետականությունը։ Ազգայնականության հիմքում դա հաշվի առնելով, որ անկախ պետականությունը հիմնական երաշխիքը սեփական տեսակի, ազգային տեսակի բարեկեցության, զարգացման եւ հեռանկարի։ Սա է ազգայնականի եւ ազգայինի հիմնական տարբերությունը։ Հիմա հետ գանք Հայաստանին եւ տեսնենք իշխանությունները որքանով են, այսպես նու գիտակցել կարելի ասել, լծված գիտակցությամբ ազգայինի, ազգայնականի, ազգայնամոլությունը մենք ուրեմն դուրս դրեցինք այս երկու հասկացություններից։ Տեսեք, այսօր աշխարհում գլոբալ, հա, եթե վերցնենք, գնում է իրականում պայքար ազգայնականության կամ ազգայինի երկուսով եւ գլոբալիզմի միջեւ։ Այո, պայքար։ Այո, պայքար, եւ ոչ թե աշխարհի երկու պետություններ մեջ, այլ անգամ պետություններում։
Ջինջեն ազգային պատկանելությունը, ազգային նկարագիրը, միաչափ մարդ ստեղծեն, միաչափ մարդ։ Դա գլոբալիզմն է։ Ազգային մշակույթը բայց այդտեղ որ ուր է գնում։ Ամբողջությամբ ոչնչացվել է, ստեղծվել է միաչափ մշակույթ։ Ազգային ամեն ինչ ինչ բնորոշ է սեփական տեսակիտ, պետք է վերածվի։ Ոչ միայն մեկի մոտ, ամբողջ աշխարհում։ Այդ պայքարը գնում է եւ շատ դեպքերում, օրինակ, ինչպես են ազգայնականությունը, հա, նույնականացում ազգայնամոլությանը։ Ազատական ժողովրդավարությունը կամ լիբերալ դեմոկրատիզմը նույնականացնում են գլոբալիզմի հետ։ Եվ գլոբալիզմի գաղափարները քարոզում են ազատական ժողովրդավարության սկզբունքների տակ, հա, գաղափարախոսության տակ։ Այդտեղ էլ մեծ տարբերություն կա։ Ազատական ժողովրդավարությունը ինքը իրենով հենված է սահմանափակումների վրա։ Սահմանափակումներ, որոնք մարդ ունի իր մեջ, իր ներաշխարհում, իր ազգայինից ելնելով, իր բարոյական նկարագրից ելնելով։ Գլոբալիզմը իզմ չի ճանաչում։ Ինչպես հայտին ասած, ես իզմեր չունեմ։ Այսինքն գլոբալիզմը ոչ թե ազատություն, այլ սանձարձակություն է։ Իսկ անսահման ազատությունը դա սանձարձակությունն է։ Հիմա մեր պարագայում մեր իշխանությունները եւ հիմա չէ, ախր հարցը դա է, որ եւ սրանից առաջ գործող վարչակարգ եւ դրանից առաջ գործող վարչակարգեր, ընդհանուր համակարգը ինքը իր բնույթով գլոբալիստական է եղել։ Սպասարկել է գլոբալիզմի շահերը։ Այսինքն ազգային պետական ամբողջ շահերը ստորադասել է գլոբալիզմին։ Եվ ավելին, այստեղ մեր բախտը չի բերել։ Ցավոք սրտի մեր պարագայում գլոբալիզմի եւ ռուսական կողմի շահերը համընկել են մեր հայրիս պարագայում։ Ինչու՞, որտեվ երկուսի նպատակն է հայկական պետականության ոչնչացումն է եղել։ Եվ դրա համար մեր մոտ հետաքրքիր սիմբիոզ է եղել։ Այսօր եթե դուք նայեք գործող վարչակարգ, այդ սիմբիոզը կա։ Այդտեղ կան եւ ժամանակին հայտնի ռուսական ուղղվածություն ունեցող գործիչներ, եւ կան իսկապես գլոբալիստական մոտեցման ներկայացուցիչներ։ Իրենք իրենց մեջ միգուցե նաեւ ներքին վարչակարգի մեջ տարբեր հակասություններ ունեն, չգիտեմ, բայց ընդհանուր խնդրի շուրջ համախմբված են։ Ընդհանուր խնդիրը հայկական ազգային պետականության, կենսունակ պետականության ոչնչացումն է։ Ոնց պահենք այդ մեր ցիլ, այդ բույսը, մեր պետականությունը, այդ հայկական պետականությունը։ Հիմքերը ճիշտ դնելով։ Հիմքերը մենք այսօր չենք կարող դնել, մենք հին հիմքերից կարող ենք, չէ՞։ Հիմքերը հիմքը ո՞րն է։ Այ հենց հիմքերը ինչի մասին մենք առաջին հարցով խոսում ենք։ Սահմանադրությունը։ Ոչ, հայկական ազգային գաղափարախոսությունը մեզ համար մի հատ մշակել է։ Ազգային գաղափարախոսությունը պետք է իր արտացոլանքը արտացոլումը գտնի սահմանադրության մեջ։ Այո, ազգային գաղափարախոսությունը պետք է իր արտացոլումը գտնի բուհերում, կրթական ծրագրերում, հերոստալիքներում։ Ինչ որ դրույթ ներկայացրեք, համարենք, որ քննարկմանը ձեզ են հրավիրել եւ դուք այդ թեզն եք, այդ կետն եք ուզում, այդ կետն եք մշակել, մի կետ։ Ազգային պետությունը չի կարող գոյություն ունենալ առանց ազգային կենսական տարածքների։ Առաջին խնդիրներից մեկը, որ պետք է լինի հենց քո կենսական ազգային տարածքների վերամիավորումն է։ Եվ այդ համատեքստում, ախր մենք դրա համար ունենք պարարտ միջազգային իրավական հիմքեր, հիմքեր։ Հենց սկզբում դա արձանագրելն է, որ մենք չենք ճանաչում այս ցեղասպան սահմանները։ Սա ցեղասպան սահմանները։ Հիմա մենք փաստորեն աշխարհին ասում ենք, որ մենք մեր այս ցեղասպան սահմանները ցեղասպանության արդյունքում ձևավորված սահմաններ մեկ, եւ Ադրբեջանը, ինչպես ասել է, սովետական միությունը օկուպացրել է, սովետական բանակը օկուպացրել է իրենց տարածքը եւ իրենք այժմ ազատել են, բայց ոչ ամբողջությամբ են ազատել։ Կամ պատկերացնում եք, անգամ այս ցեղասպանության հետևանք հանդեսացող սահմանները մեր, անգամ սա չեն ուզում թողնել մեզ, եւ դրա մասին բացահայտ խոսում են։ Իսկ մենք իրենց հակադրում ենք, եկեք սուս մնանք։ Մատ եկեք հասկանանք, էլի ընդհանուր պատկերը։ Թշնամին իր ազգային գաղափարները, նպատակները ոչ միայն չի թաքցնում, այլ նաև շատ բացի բաց ասում է, իր ռազմավարական ծրագրերում ներառել է եւ դրանք իրականացնում է, բացի բաց։ Մենք այդ ամենը չին փորձում ենք հակադրել կրավորական, պարտվողական, վախկոտ մոտեցում, մեղմ ասած։ Վայ, էսի չասենք, որ մեր վրա չխայնանան։ Էս մեկն էլ չասենք, որ մեր վրա չխայնանան։ Դե մենք մեր մտքերում կհիշենք։ Այսքան ժամանակ այդ որ մի միտքն է ազգային, հա, որ մնացել է մարդկաց մտքերում ու իրականացվում։ Իսկ ամրագրած այդ կետը, որ ասում եք, Ղարաբաղի, այո, վերամիավորման թեման, թեզը, մեր համանդրությունը մենք չենք կատարել։ Այսինքն այս, այո, այսինքն այս թեզի կամ այդ տեսակետի քարոզողներն ասում են, ճշնամին գալիս է մեզ ոչնչացնելու։ Մենք սուս մնանք, շատ բան չպահանջենք, որ ինքը մեզ ավելի շատ չոչնչացնի։
պատմության մեջ մենք տեսնում ենք, որ ինչքան մենք սուս ենք մնացել, ինքան մեզ ավելի են ոչինչ չասել։ Դուք չեք կարծում, որ մենք ընդհանրապես շատ շանտաժների ենք ենթարկվել եւ պատերազմի շրջանում եւ ետ, բոլորս հրաշալի գիտեք։ Չեք կարծում, որ այժմ եւս նոր մեծ շանտաժի առաջ են կանգնած եւ արտաքին շանտաժը, արտաքին ուժերի կողմից շանտաժը իշխանությունների եւ վաղը իշխանությունները, որպես ինչ որ ձեւով հանրությանը համոզեն, չէ՞ որ հանրությունը պետք է գնա հանրակրվի, այս թե այնպես, այսպես թե այնպես, դա գոնե այն հարցն է, որը հանրակրվի է դրվելու, որպես ինչ հանրությունը ընդունի։ Ինչ շանտաժներ եք պատկերացնում, դրսից պարզ է ինչ շանտաժներ են, ներսում ինչ շանտաժների եք պատկերացնում, որ հանրությունը պետք է ենթարկվի։ Մեծ շանտաժներից մեկն ասեմ, որը քանի օրն էլի անընդհատ այս ականջից եկել է, որ տեսեք, որպեսի մենք թուրքերի, այսինքն թուրքերի եւ ազերիների հետ կանք համաձայնության, մենք պետք է նրանց այդ պաշտոնները բավարարենք։ Եվ դա է տալու մեզ հնարավորություն ազատվելու Ռուսաստանի ճանկերից։ Այսինքն Ռուսաստանը մեզ միշտ օգտագործել է որպես, Ռուսաստանը թուրքերին եւ ազերիներին միշտ մեր վրա օգտագործել է որպես բան, լծակ։ Ճիշտ է, թե սխալ դա։ Բացարձակ սխալ է, որովհետեւ մենք բազմից ենք ասել, Ռուսաստանը եւ Թուրքիան գործել են եւ գործում են տարածաշրջանում համադաշնորեն, դա իրար հետ փոխկապակցված անոթներ են։ Մեկի եւ մյուսի իշնելը կամ բարձրացնել ուժեղացնում է մյուսին։ Սրանք երկուսը միատար են։ Սա համադաշնություն է, սա տանդեմ է։ Եվ այսօր օրինակով է ավելի շատ փորձանում Ռուսաստանին տարածաշրջանում պահելու եւ պահում է։ Թուրքական կողմը, չէ՞։ Օրինակ այսօր Արցախում հայություն այլևս չկա։ Բայց Ստեփանակերտում կամ, չգիտեմ, այդ մնացած հատվածներում ռուսական զորքեր մնացել են։ Ակնայում կան ռուս-թուրքական մոնիտորինգային խումբ, կան Արևմտյան Հայաստանում, չգիտեմ, են ինչ բան են կառուցում, ատոմակայական կառուցում են, թե չեն կառուցում։ Տարածաշրջանը իրենք իշխում են իրար հետ։ Այլ բանա, որ իշխում է ժամանակ Ռուսաստանը տարածաշրջանում ավելի շատ ավերծում իր վերահսկողության տակ, այլ բանա, որ իշխումի պայծ սկսած թուրքերի կշիռը վերադառնան շանտաժներին եւ այսպես մեծագույն շանտաժը ռուսները եւ թուրքերը գործում են համատեղ։ Չի կարող Ռուսաստանը թուրքերին օգտագործի կոդեմ առանց թուրքերի հետ համաձայնության գալու։ Սա համաձայնություն է։ Եվ եթե որևէ մեկին թվում է, որ ինքը գնալու է թուրքերի հետ պայմանագիր է կնքելու, բավարարելով թուրքերի բոլոր պայմանները, ռուսական ազդեցությունը այստեղ թուլանալու է, սա միֆ է։ Ես ինչի՞ց ելնելով է թուլանալու։ Ինչ եք հակադրում դրան։ Հակադրում ենք դրան, որ կամ երկուսով են գնալու։ Չէ, ինչ եք հակադրում նրանց, ովքեր դա հասկանում են, ինչպես դուք ասում եք, որ դա շանտաժ է, եւ ուզում են ասեմ ոչ։ Ինչ ոչին, ինչն է ամրապնդում այդ ոչը։ Ինչը կարող է ոչին օգնել։ Հանրակրի ոչին է նմանատիպ։ Ոչ, եթե դուք ասում եք ռուս, թուրքական այդ ծրագրերին, մենք ասում ենք ոչ։ Այսինքն հետեւյալն է, ոչ միայն պետք է Ռուսաստանին վրընդել տարածաշրջանից կամ Ռուսաստանին դիտարկել որպես ճշնամական պետություն, այլ նույնպես պետք է վերաբերվել նաև Ռուսաստանի դաշնակից թուրքական կողմին։ Այսինքն այնուս կողմից էլ հակառակ բևեռացել, ասում են թուրքերն են մեր ճշնամիները, եկեք գնանք ռուսների հետ դաշնենք, բարեկամություն անենք, մտնենք ռուսական կազմի մեջ։ Եվ այդ թեզը քանի տարի է, թե ոչ դար արդեն հաղթում է։ Եվ թուրքական ներկայություն չկա։ Մյուս տարբերակը, որը որ դուք ասեցիք, դա դրա ծայրը այն մյուս ձևակերպումն է։ Ռուսերն են ճշնամի, այն ասում են կարող են գնալ թուրքերի հետ սերտանալ, չգիտեմ, իրենց պաշտները բավարարել եւ միանգամից արագ ինտեգրվենք եվրոպական արկ, կմտնենք ՆԱՏՕ, կդառնանք եվրոմիության անդամ։ Լավ էլի։ Թուրքերի հետ բարեկամանալու միջոցով։ Այո, այսինքն հիմա որ մենք չենք անդամագրվում ՆԱՏՕ կամ չենք դառնում եվրոմիության անդամ, խնդիրն այն է, որ մենք կպածենք Ռուսաստանին եւ Թուրքիան։ Նորից իմ հարցը, ինչ եք հակադրում այդ տարբերակին։ Այս միֆերը սուտ են, կեղծ են։ Որպեսզի այդ միֆը չաշխատի, ինչ պետք է, դուք ինչ փաստարկ ունեք, ինչ կարող եք հիմա որպես փաստարկ բերել, որ եկեք այդ մի այդ շանտաժը համարենք շանտաժ, միֆ, դրան փոխարեն պետք է անել շատ բարձ։ Եկեք նայենք մեր անցած վերջի 30 տարվա պատմությունը։ 30 տարվա, առավել 30 տարվա ռուսները եւ թուրքերը գործել են ձեռք ձեռքի տված վերջի 3 տարին։ Եվ արդյոք ապացուցում եք ինչու է պետք ասել ոչ այդ ծրագրին։
Մենք ասեցինք ոչ, ես հիմա հարցնում եմ այդ ոչի բացի նրանց որ ապացուցեցիք, ինչ ենք հակադրում, չենք բացում սահմանները Թուրքիայի հետ։ Միշտ ինչ նշանակում Թուրքիա այդ սահմանները բացել, Թուրքիա այդ սահմանները կբացվեն, երբ որ պատմական արդարությունը կվերականգնվի, այսինքն մենք կվերականգնենք մեր առաջին հանրապետության առնվազն, տարածքներ, սահմանները, կվերականգնենք այդ ժամանակ արդեն խոսք կգնա, կարող ենք խոսել կամ այդ թեման, այդ օրակարգը ներառել։ Հիմա դա բացառված է։ Թուրքիայի սահմանների բացումը կամ Թուրքիայի հետ այս տեսակ հարաբերությունների կապիտուլատիվ համաձայնության գալը, սա հայության ոչնչացում է։ Եթե դուք նկատի ունեք այդ հատվածով, միանշանակ չի կարող խոս գնալ ոչ այս տեսակ չակետավոր խաղության պայմանագրի մասին, ոչ էլ Թուրքիայի հետ ցեղասպանության հրաժարման գնով եւ հետևանքների հատուցման հատուցումից հրաժարվել գնով համաձայնության գալ։ Սա հայկական գործոնի կապիտուլացիա, ոչնչացում է։ Պարոն Փայտյան, մինչ հաղորդումը մենք կարճ այսպես զրույց ունեցանք եւ դուք ասացիք, որ այս խաղության խաչմերուկ ձևակերպումը, հասկացողությունը, ծրագիրը, նախագիծը սերտ կապված է հենց այն նրա հետ, ինչ որ ուզում են սահմանադրության հետ անել կամ նոր սահմանադրության, չգիտեմ, բովանդակության հետ կապված է։ Ես կխնդրեի այժմ ներկայացնեք այդ ձեր ասացը, ինչ նկատի ունեք, ինչ կապ ունի խաղության խաչմերուկը նոր սահմանադրությունն ընդունելու հետ։ Տեսեք, մենք արդեն ասացինք, որ նոր սահմանադրությունը այն տեքստով, որը որ կոնտեքստով, որը որ մենք ենթադրում ենք, հայկական այս պետականությունից ջնջելու է ամեն հայկականը։ Այսինքն, միգուցե քարտեզի վրա կլինի Հայաստան, բայց այդ նոր սահմանադրությունը նաև կնպաստի, որ հայկական կոչված պետությունից հայկականը դուրս բերվի։ Այսինքն, որ Սիրան հիմա կա, շատ լավ օրինակ էր, որ ես բերել էին։ Սիրան ինքը համարվում է ասորիների երկիր, բայց հիմա Սիրան ասորիների երկիր է։ Սիրիայի չէ ուղակի վրա ընկերված, իր բովանդակությամբ լրիվ ուրիշ է։ Նույնը լինելու է Հայաստանը։ Իսկ այդ խաչմերուկը, որը որ պլանավորում են լինի, հենց այդպեսի մի միջազգ պետք է լինի, որը որ զուրկ կլինի հայկականությունից, այդ միջազգը պայմանական Հայաստանը զուրկ կլինի ազգային, ազգայնական, քաղաքական ապագայից, տեսլականից, որևէ ռազմավարությունից եւ ուղակի կապրեն հենց այդտեղ որպես ռեզերվացիա, որպես այդտեղ որտեղ որ հայերը հավաքված են, իրենց թույլ են տալիս ապրել, եւ մեծ պետություններ իրենց շարերն այդտեղ սպասարկում են։ Իսկ այդ մեծ տերությունների մեջ առաջին պետք է մտցնենք չէ՞ այս թուրքերին իրենց պանթուրանական ծրագրով, որի սերտ դաշնակիցն են նաեւ այսօր ռուսները։ Եվ սահմանադրությունը դա ինչ պետք է սահմանադրությունը այդ քանի կետ է, դա ինչ տրամաբանություն է։ Առաջին ցեղասպանությունից հրաժարումը, ցեղասպանության հրաժարումից հրաժարումը բերելու է հայկական պետության, հայկական պետությունից հայկական բովանդակությունը հանելու։ Միտված է դրան, հայկական հայերի գիտակցությունից, հայկական պետության ապագա քաղաքականությունից, ռազմավարությունից, ցեղասպանության ճանաչում եւ հատուցումը հանելուց։ Այդ հիմա են ասում, որ ձեր մտքերի մեջ կպահեք, դե ոչինչ նշանակում, որ չենք հրաժարվում։ Մենք ասում ենք, չէ՞, նայեք, մենք սկի գրած բաները, որոնք կիսատ պրատ գրել ենք, չենք պահել։ Այսինքն դուք նկատի ունեք, որ սահմանադրությունից հանենք եւ մենք մարդիկ իրաց մտքի մեջ պահելով ի վերջո հասնելու ենք նրան, որ մեր կորցած բաները հետ բերենք։ Իհարկե դա մանիպուլյացիա է ժանագին։ Հիմա մեկ դա, երկրորդ Արցախից հրաժարում։ Այսինքն դու մենք ընդունում ենք, որ Արցախում ցեղասպանություն չեղավ, որ Ադրբեջան պետությունը ինքը իրականում իր բնույթով ցեղասպան պետություն չէ։ Մենք դրանով ընդունում ենք, որ 30 տարի օգտագործել ենք Թշնամու հողը, չգիտեմ, իր հանքերը, դրա համար արդեն դիմել են Հագայի դատարան, մի 100 միլիարդ դոլար տուգանք է լինելու, այստեղ 150 միլիարդ դոլար լինելու է։ Այս ամենը չի տանելու է նրան, որ այստեղ հայկական պետություն կոչվածը կորցնելու իր կենսունակությունը։ Բոլոր բարձունքները հսկում են, ինչպես եւ ասացին իրենք, խոստովանից բացերված ասեց, այստեղ այս 29000 կլինի, 26000 կլինի, ինքը լինելու անկենսունակ, հայկականությունից զուրկ, ընդհանրապես կներեք միջանցք, տարածիկ միջանցք, խաղության խաչմերուկ կոչվածը դա է, տարածիկ միջանցք, որտեղ թուրքերը կպայմանավորվեն ռուսների հետ, թուրքերը ռուսները կպայմանավորվեն Պարսկաստանի հետ, արմուտքը կգա, ինչ որ չափով իր ներգրավվածությունը կունենա, ամեն մեկը իր շահերը կսպասարկի, բացի հայկական շահից, որտեվ հայկական շահ ներկայացնող չկա։ Եվ Ադրբեջանը իր քաղաքացիներով, որոնք գուցե Հայաստանի քաղաքացիություն ստանան, կապ չունի, իր ազգաբնակչությանը կբերի, կտեղակայի, կբնակեցնի ամբողջ այդ ճանապարհների երկայնքով։ Դա արդեն Ալևը նույնպես սրա մասին ասել է, ի դեպ։ Ասել է, որ մենք գալու ենք Երևան, բայց առանց տանկերի։
Եվ որ այն ժամանակ մենք ասում ենք, թե ինչ դա նկատուն, հենց սա։ Եվ խաղության պայմանագիր կոչվածը, որի մեջ Ալիևը այդ գիտնել է ուզում մցնել։ Հենց դա է Հայաստանի վերսնելն է ներսից։ Այսինքն 300,000 այդ իր կոչված իրենց բարերված անկա փախստականները գալու են։ Բնականաբար որևէ մեկը կասկածում է, որ այստեղից հայության արտագաղթը նոր տեմպերի առնում։ Այդ ձևակերպումը Հայաստանը վերցնել ներսից, դա կարելի է համարել, որ եթե իշխանությունները Հայաստանի անում են այն, ինչ որ ուզում է Ալիևը, դա արդեն վերցրած է ներսից Հայաստանը։ Ճիշտ է, իսկ հայկական Երևանը, իսկ հայկականության գործոնից զրկելը, հասկաց, այստեղ մենք դեռևս ունենք հայկականության դրսևորումներ։ Պետք է հայկականության դրսևորումները այդ երանգները ոչնչացնել։ Ոչնչացնել դասագրքերում, ոչնչացնել հենց այդպես, ոչնչացնել ժողովրդագրական, այսինքն պետք է այս տարածքից հանել հայկականը։ Հիմա դեռևս հայկականության ներկայություն կա, լավ է, վատ է, խնդիրներ կան, դեռևս ունենք։ Ինչպես պաշտպանել, պարոն Փաթյան, ինչպես կարող է, եթե իշխանությունները չեն պաշտպանում կամ դեռ մենք չենք տեսնում, համենայն դեպս չենք հասկանում։ Դեռևս իրենք մասն են դրա, կրծեր գործընթացն են։ Գուցե չենք հասկանում ինչ որ բան, գուցե իրենք ունեն կարմիր գծեր ինչ որ, բայց մենք չենք հասկանում դա։ Ինչպես հանրությունը այնուամենայնիվ պաշտպանի ինքն իրեն, երևի թե վաղը Երևանում, Հայաստանում կամ Հայաստանի մարզերում ապրելու իր իրավունքը, նվազագույնն են վերցնում։ Այո, կարևոր կարևոր հարց է, երևի թե մեր ապագայի կարևորագույն հարցերից մեկն է։ Եվ մենք այս հարցի պատասխանը նույնպես ձևակերպել ենք հետևյալ կերպ։ Համակարգը, որ ձևավորվել է Հայաստանում, այսինքն իշխանական համակարգը, տեսեք, կամ վերլուծաբաններ էլի կամ կուսակցական գործիչներ, ովքեր որ նախկին ու ներկա են անում։ Մենք համարապես իմ անունից խոսեմ, ես առաջիններից եմ ասել, որ չկա այստեղ նախկին ու ներկա, սրանք նույն համակարգի տարբեր վարչակարգերն են։ Ինչ որ երանգային, ինչ որ տարբերություններ ունեն, բայց նրանք նույնն են բովանդակությամբ։ Իսկ համակարգի բովանդակությունը հակահայ է, կորպորատիվ է և օտարահպատակ է։ Օտարահպատակ։ Օտարների և իրենց համակարգի կորպորատիվ շահերը համընկնում են։ Հայկական ազգային պետականության ոչնչացումն է։ Ինչը իրենք 3 տասնյակի անում են։ Փուլ առ փուլ, բնականաբար կամած կամած։ Հիմա այս ամեն ինչի դեմ նառնելու պատմությունը մի ժամանակը մի տարբերակ է առաջ բերում, դա ազատագրական պայքարն է։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ այս մարդիկ նույնն են, ոնց որ օտար պետության կառավարիչները։ Օտար պետության կառավարիչներից, օտար պետության վերակացուներից, օտարների շահերը ներկայացնողներից ինչպես են ազատվում։ Ազատագրվում են ազատագրական պայքարի բոլոր ընդունելի ճանապարներով, նայած որ իրավիճակում ոնց։ Երկարելու է մեր զրույցը իմ այս հարցով, բայց ես ուզում եմ այս հարցը տամ։ Պարոն Փաթյան, ես գիտեմ, որ դուք և պատմաբան եք, և քաղաքագետ եք, դեռ ավարտել եք քաղաքագիտությունն եք, ուսումնասիրում։ Իմ հարցս Աթաթուրքին է վերաբերում։ Շատ լավ հարց եք տալիս։ Ես ինչ արեց Աթաթուրքը։ Ես չեմ ուզում նմանվել, բայց մենք ասացինք, որ Ադրբեջան իր սահմանադրության մեջ այդ կետերը բոլոր իրեն անհրաժեշտ կետերը արել է, այն ինչ որ մենք չենք արել։ Հիմա էլ մի հատ տեսնենք Աթաթուրքը ինչ արեց։ Տեսեք, Աթաթուրքը հարցից հետևյալն է, մեզ Աթաթուրք մենք մեզ Աթաթուրքը իր շարժումը սկսեց, ընդ որում հենց ազգայնական բնույթի շարժումը սկսեց։ Միլի 1919 որ պահին իրենց պատմական 1919 թվականին, երբ Թուրքիան Օսմանյան կայսրությունը մասնատված էր, առաջին աշխարհամարտում ջախջախիչ պարտություն էր գրել, բրիտանական զորքերը մտել էին Ստամբուլ, այսինքն մտել էին Կոստանդնուպոլիս, վերցրել են եւ իրենց հպատակ Մեհմեդ 6-րդի իշխանություններն էին դրել։ Եվ կար արդեն հստակ ուրվագից, թե ինչ պետք է լինի Թուրքիայի հետ մասնատվի։ Աթաթուրքը այն թուրք գեներալի, հա, գեներալիտետի ներկայացուցիչներ, ով չհամաձայնվեց դրա հետ, այդ չասեց մերոնց նման, հա, այդպես ռացիոնալ ճակերտավոր։ Գիտեք ինչ, հիմա վատ վիճակ է, մեզ կարող է կոտորեն, եկեք մենք բան չանենք, համաձայնվենք աշխարհի հետ, գնանք մի փոքրիկ վերցնենք, թող մեզ թողեն այնպես, ինչպես մենք ենք, հակառակը։ Ուրեմն Աթաթուրք այդ ժամանակ Թուրքիայի դեմ պատերազմող երկրներն էին, Անտանտի երկրները, Անգլիա, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, աշխարհի գերեզորներն էին։ Այդ նույն տրամաբանությամբ հիմա կանք, տեսեք, վարայ հարայ հրոսները ոնց են գցել։ Նա այդպես չարեց, նա ասեց, ոչ, մենք ունենք մեր թուրքական ազգային պետության տեսլական, եւ պիտի առաջնորդվենք հենց դրանով։ Եվ դեռ ավելին,
պիտին գային։ Հիմա ձերն հարցի պատասխանը համառության մեջ պետք է ամրագրել, թե չէ։ Աթաթուրքն են մարդն էր եւ Թուրքիան այդ ժամանակ ինչ արեց։ Ընդունեց ազգային ուխտ, ծրագրային փաստաթուղթ, որի մեջ արձանագրեց, որ իր սահմանները այստեղից այստեղ են, իր նպատակը դա է, բնականաբար սահմանների մեջ գցեց նաեւ մեր Աթաթուրքի իշխանությունը։ Ես պարզապես ոչ, Աթաթուրքը ամեն հարցերով չեմ ուզում տալ։ Մի անգամից ասեք, գիտեք որ ես Աթաթուրքը այդ ժամանակ անգամ եթե որ սկսեց իշխանություն չէր, նա փախավ ստիպված Կոստանդնուպոլից, փախավ Անկարա, այդ ժամանակ Անգոլա էր կոչվում։ Այնտեղ ստեղծեց իր կառավարությունը, Թուրքիայում ըստ էությամբ ստեղծվեց երկիշխանություն։ Փորձեց մանգալ այդ իրավիճակում դաշնակիցներ, գտնել դաշնակիցներ, եւ դաշնակից գտավ հանձին բոլշևիկյան կուսակցության ընդդեմ անտանտի երկրների։ Այսրանցից զենք եւ զինամթերք վերցրեց։ Եվ նա կարողացավ բեկանել այն ուղին, որը կտաներ Որոշը կտաներ, որը արդեն մեծ պետությունների կողմից Թուրքիայի համար ծրագրավորված էր, դրված էր։ Այսպես պետք է լիներ Թուրքիան, բաժանվեր երեք մասի՝ Քրդստան, Հայաստան ու Թուրքիա։ Թուրքիան գտնվում էր այն վիճակում, որ վիճակում այսօր մենք ենք, թե մենք դեռ ավելի բարվոք վիճակում ենք, քան այն ժամանակ Թուրքիան էր։ Այստեղ մի տարբերություն կա, որը Թուրքերի օգտին է։ Տեսեք, Աթաթուրքը դա միայնա իշխանել ինքը իրականում, հա, այսպես ասենք, այդ գործիչներ, թեպետ մեր թշնամին այն։ Բայց ինքը թիմ ուներ։ Այ թիմ ուներ, որը թուրքական գեներալիտետներ։ Այո։ Այսինքն թուրքական սպայ։ Բայց նա նախապես էր հավաքել այդ թիմը, չէ՞, նա մի օրում չարեց դա։ Այդ թիմը կար։ Այդ թիմը թուրքական, հա, գեներալիտետը ինքը տարված էր Թուրքիայի հզորության գաղափարով։ Նրանք առաջին աշխարհամարտ մտել էին Թուրքիայի որպեսի պանթուրանական ծրագրին հասնեին։ Այսինքն այդ գեներալիտետ այդպեսին էր անգամ նախորդների ժամանակ, որտեղ ինքը թուրքական պետությունը միշտ էլ իր բնույթով եղել է, ասես ասենք, հա, մեծապետական։ Եվ իրենք գնացին Աթաթուրքի հետևից։ Օրինակ՝ ի հակադրություն մեր, հիմա գանք մեր գեներալիտետին, հա, ինչ են անում։ Չեմ շո մեկն ասում է, դե թո Ռուսաստանից Դավրոտային, որ էս այդտեղ էս մի բան անեի։ Մեկն ասում է, բայց Իշկարայանեի։ Այսինքն որակական տարբերություն ունի։ Դե ամեն իրավիճակը իր նրբություններն ու նրբ երանգներն ունի, մենք էլ մերը ունենք, ուցե այդ այսօրվա նրբ երանգներով կարողանան ինչ-որ բան անել։ Բայց չենք տեսնում, հենց դա է խնդիրը։ Նրանք դուրս եկան պայքարի։ Դուրս եկան այն պայքարի, որը դուրս եկավ նժդեն ի դեպ։ Նորից նույն այդպես անհավասար պայքարով դուրս եկավ եւ հաջողություն արձանագրեց, չէ՞։ Հաջողություն արձանագրեց, ոչ գուցե մաքսիմում հաջողություն, բայց հաջողություն արձանագրեց։ Իսկ մեր մոտ այդպեսի բան չկա, դուք տեսեք ինչ է կատարվում։ Եվ սա նորից եմ ասում, սա արդյունքն է նրա, որ 30 տարվա մեջ այս համակարգը ինքը բացասական սելեկցիա է արել։ Բացասական գեներալների ընտրության հարցում, ուսուցիչների ընտրության հարցում, չգիտեմ, պետական պաշտոնյաների ընտրության, բացասական սելեկցիա են գնացել, որքան հնարավոր է։ Որովհետև ինձ պետք են մարդիկ, որոնք ոչ թե ծառայելու են ազգային պետական շահերի, այլ կորպորատիվ, իրենց կլանային եւ գլոբալիստական շահերին։ Եվ արդյունքում մենք այսօր կանգնած ենք այն փաստի առաջ, որ բոլոր նրանք, ովքեր որ համակարգում ունեցել են քիչ թե շատ նշանակալի դեր, ազդեցություն, ռեսուրսներ, իրենք բոլորը այդ բովանդակության մարդիկ են։ Դե հույս ունենանք երևի թե որ առողջ ծիլ, առողջ արմատից դուրս եկած ծիլ, այնուամենայնիվ մենք ունենք կանանչ դալար, չորացածները դե չորացած են, իսկ դալարը մենք ունենք։ Եվ այստեղ եւ այդ դալար ծիլը ով է չեմ հարցնում այժմ, պետք է գուրգուրել, փայփայել, ուժեղացնել եւ գնալ առաջ։ Ես ամփոփ եմ, հա, այդ ձեր ասացի վրա, որ միանշանակ կան։ Ուղղակի այստեղ մեր հասարակությունը սովոր է, չէ՞, մարդկանց հետևից գնալ, ովքեր ինչ-որ անուն ունեն, հեղինակություն ունեն։ Մենք պետք է հասկանանք, որ համակարգը տարիներ շարունակ միտումնավոր կերպով անուն ու հեղինակությունը տվել նրանց, ովքեր իրեն ենթակա են, իրենցից են։ Եվ հիմա նրանք, ովքեր իրապես կան, նրանք պարզապես այն դիրքն ու հեղինակությունը չունեն, որպեսզի կարողանան այդ համախմբումն իրականացնել։ Այդ համախմբումը հենց տեղի ունեցավ այդ ձեր ասած դալար ծիլերի, ազգայնական մտածողությամբ հայերի, ովքեր իրենց գիտեն, չեն գերագնահատում մյուսներից, բայց իրենց արժեքը հասկանում են։ Այդ մի փոքրիկ համախմբումը դալար ծիլերի բերելու է մեծ տեղաշարժերի, շատ մեծ տեղաշարժերի։ Այնպես որ առաջին խնդիրը դա է, այդ ձեր ասած դալար ծիլերի իմի բերելը, հավաքագրելը, հավաքելը, իրար միաբանելը, ինչին միաբանելը ասում եք, բայց երևի իրա միաբանվելը
ինչ որ մեկը չի կարող միաբանվել, այո, միաբանվել ավելի ճիշտ է, որովհետև այդ ուժերը իրար պետք է ճանաչեն, իրար պետք է վստահեն եւ իրար պետք է միանան, ոչ ոք չի կարող միացնել։ Իրար միանան ազգայնական գաղափարախոսության շուրջ։ Շնորհակալ եմ, պարոն Փայտյան։ Շնորհակալ։ Շնորհակալ ցին սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք ազգային օրակարգուսակցության խորհրդի անդամ Հայկ Փայտյանի հետ։ Զրուցավարում էր Գայանե Արաքելյանը։ Բարին ձեզ։